Շնորհակալություն Անդրանիկ, ձեր համապարփակ հաշվետվության համար։ Սիրելի հայրենակիցներ, պատվիրակներ, Հայաստանի Հանրապետության սրտացավ քաղաքացիներ, համակիրներ։ Մի քիչ ազդված եղիր, մի քիչ պարտված մնա։ Համո Սահյանի ամփոփած այս երկտողը մի փոքր այլ համատեքստում ստեղծագործված, վերաբերում է ուղղակիորեն մեր կյանքին։ Մեր սերունդը, մենք անձամբ, մեր ընտանիքները, ժառանգությունը, մեր համաքաղաքացիները, մեր գերբաժինն ենք ստացել եւ ապրել պարտությունների, զրկանքների, տարատեսակ զրկումների, կորուստների, զիջումների, նվաստացումների։ Եւ այնքան խորը դրված է, որ մենք լռելյայն տանում ենք եւ միգուցե չարժի այսօր թվարկել դրանք, արդեն բնականորեն մեր յուրաքանչյուր ընտանեկան զրույցում, քաղաքական երկխոսության մեջ, մեր բանավեճների մեջ, մեր տարաձայնություններում արտահայտվում են։ Բայց իսկապես մենք ապրում ենք մի բախտորոշ հանգրվան, որտեղ պարտությունները հերիք են եւ վեր հառնելու մեկնարկային հնարավորությունը մեր առջեւ է։ Քրիստոս յարեաւ ի մեռելոց, այս օրհասական պահին մենք հավաքվել ենք եւ գտնվում ենք կապիտուլյացիայի եւ վերածննդի, հպատակեցման եւ ինքնիշխանության, ճակատագրապաշտության, ֆատալիզմի եւ քաղաքացիական ու ազգային իրավունքների սահմանադրական իրացման այս խաչմերուկի առջեւ։ Ահա որ մեծ պատասխանատվություն է։ Եվ յուրաքանչյուրս կրում ենք մեր բաժին պատասխանատվությունը եւ չենք փախչում դրանից։ Չեմ սիրում ինձանից սկսել, բայց այս հարցում ինձանից եմ սկսում եւ այս տարիների ընթացքում հանցանքով, զանցանքով կրում եմ պատասխանատվությունը այս օրվա համար։ Բայց դա ամբողջական պատկերը չէ։ Մի Րաֆֆու, չգիտեմ, բացառիկ, թե միայնակ ձայնը պատասխանատվության կիսման պահով բավական չէ։ Անցնող յուրաքանչյուր իշխանակարգ, վարչակազմ, ղեկավար կրում է անմիջական պատասխանատվություն իրենց քաղաքականությամբ, մեղքերով, ապօրինություններով, որ մենք բոլորս հասանք այսօրվան։ Եվ մինչև հիմա չկա այդ գիտակցումը, այդ ինքնագնահատականը, ասելու համար, որ մենք այստեղ արտաքին թե ներքին կարգով մեղանչեցինք, սխալվեցինք, ներողություն, ժողովուրդ, չկա։ Բայց մենք դրա դատավորը չենք։ Դա ուրիշ հաղորդակցության ուղի է, բոլորին բարին ենք մաղթում, բայց այդ ամբողջը միասին հավաքված չի կարող բացատրություն տալ այսօրվա օրվա ողջ մեղքի եւ պատասխանատվության, որը պատկանում է ամբողջովին ուղղակիորեն այսօրվա իշխանախմբին եւ իր գերագույն գլխավոր ղեկավարին։ Եւ ահա այս խումբն է, այս ղեկավարն է, որ 8 տարի առաջ իբր թե մեր պայքարը շարունակելով եկավ իշխանության մեծ հույսերով, մեծ խոստումներով, մեծ հանձնառություններով եւ երդումներով, ինքն է, որ հեղինակն է եւ պատասխանատուն է այսօրվա պարտությունների, եւ ինքն է, որ պետք է հեռանա կեղծ, կեղծավոր խաղաղությամբ կրկնվող եւ արդեն լեգիտիմություն կորցրած յուրաքանչյուր խոսքով, գործով, քաղաքականությամբ եւ ինքնախոստովանությամբ։ Մեկ առ մեկ կարող ենք բացել այդ դրվագները, որոնք մենք անցել ենք, նվաստացման, միջազգային ամբիոններ, ելույթներ, Արցախի կորուստ, հայ մարդու նվաստացում, բայց կարծում եմ, որ արդեն ակնհայտ է, բանը ինքնին խոսում է։ Այս վերջին շրջանում Անդրանիկը հպանցիկ ասաց, մենք սրանից ելնելով Ժառանգությունը իր վարչությամբ, ես էլ զուգահեռ որպես համահիմնադիր, առիթ ունեցել ենք հաջողության հաղթանակի մեր բանաձևը, մեր առաջարկը ներկայացնել քաղաքական դաշտի։ Քաղաքական դաշտի լայն տարաբատկերին։ Վերջին շրջանին կարող ենք ասել, որ դա ամփոփվել է երեք ուղղություններով, հերթափոխ, թե միաժամանակյա, տարբեր ձևաչափերով փորձերին, թե քաղաքացիական, թե քաղաքական, բայց մեծ միավոր համատեղ աշխատանքի, միատեղ աշխատանքի կոնսոլիդացիոն մեծ դաշտ ստեղծելու նպատակով։ Ունեցել ենք խոսակցություններ պարոն Կարապետյանի, թիմակիցների ներկայացուցիչների հետ, պարոն Թաթոյանի ներկայացուցիչների հետ, ինչպես նաև Ապրելու երկիր կուսակցության համահիմնադիրների հետ։ Այսօր ուրախ եմ, որ մեզ հետ է հյուրաբար մեր Ժառանգության հին բարեկամը, մասնակիցը, կամավորը, անդամը, որ այսօր ներկայացնում է Ուժեղ Հայաստան, բարի գալուստ, Ռոբերտ Գրիգորյան։ Ցավոք սրտի, որևէ մի ընդհանուր հայտարարի չենք հանգել։ Բայց այս անունների թվարկումը մեզ առիթ է տալիս առանց ավելորդ ցուցադրականության հիշելու այսօր մեր քաղաքական բոլոր հալածյալներին եւ բանտարկյալներին, Բաքվից սկսած Ռուբեն Վարդանյան, մեր նախագահները, զորավարները, զինվորները, շարքային քաղաքացիները, ովքեր մինչ օրս պատերազմի եւ մարդկության դեմ հանցագործության լույսի տակ մնում են գերի։ Եւ հայելային, ցավոք սրտի, հայելային արտահայտմամբ Հայաստանում, որտեղ ունենք տարբեր տեսակի բանտարկյալ, քաղաքական, խղճի, ազգային բարերար, սրբազաններ, լրագրողներ, փաստաբաններ եւ վերջին շրջանում նույնիսկ մանկահասակ կամ դպրոցական հավատացյալ։ Հիշում ենք անուն առ անուն եւ պահանջում ենք, որ նոր իշխանության օրոք մենք ունենանք վերջապես մի Հայաստան, որ երբևէ չենք ունեցել այս 30 տարվա ընթացքում, որը զերծ է քաղաքական բանտարկյալներից, որը հարգում է դիմացի խոսքը, տեսակետ հայտնելու իրավունքը։ Մինչ կուսակցական, Ժառանգություն կուսակցության քաղաքական որոշումը կընթերցվի եւ կհաստատվի բանաձևի միջոցով, ընդմիջումից հետո, թույլ տվեք ես ուղղակի որպես անհատ, որպես շարքային քաղաքացի եւ Ժառանգության անդամ, պարզապես ամենայն բարիք եւ հաջողություն մաղթել պարոն Գադարյան ձեզ, Սամվել Կարապետյանի ղեկավարած ուժին, մնացած մեր զրուցակիցներին եւ ողջ ընդդիմադիր դաշտին, որ կարողանան բանաձև գտնել, որ հունիսի 7-ից հետո վերջապես ունենանք քաղաքակիրթ եղանակով, որքան էլ դժվար է հավատալ, ընտրությունների միջոցով իշխանության փոփոխություն։ Մի քանի հայրական կամ եղբայրական քաղաքացիական նկատառումներ, եթե ինձ թույլ տաք, որևէ մեկը քաղաքական դաշտում կամ այստեղ նստած իր վրա չվերցնի, սրանք ուղղակի կուտակված են տարիների ընթացքում, եւ մինչ կուսակցությունը իր հստակ դիրքորոշումը կարտահայտի բանաձևի միջոցով, եւ դուք առիթ կունենաք հաստատելու այն, պարզապես երկու-երեք խոսք։ Մենք դուրս պէտք է գանք այդ մտայնությունից, այդ մենթալիտետից, որ ցանկացած թեկնածու, ցանկացած ղեկավար, լինի իշխանությունում առաջի հերթին, կամ ալ ընդդիմությունում, ասի, որ ես միակն եմ, առանց ինձ չկա խաղաղություն, առանց ինձ չկա տարածքային ամբողջականություն, ինքնիշխանություն կամ իրավունքի Հայաստան։ 30 տարի նման խոսույթ լսել ենք Հայաստանի տարբեր ղեկավարներից, թեկնածուներից, ախոյյաններից, եւ այսօր նույն բանը լսում ենք թե իշխող թեկնածուի, թե ընդդիմադիր դաշտի որոշ ներկայացուցիչների կողմից։ Այն պետությունը, որ այլընտրանք չունի, թե իշխանության, թե ընդդիմության դաշտում, Իրանը դրա վառ ապացույցը իր քաղաքական ռազմավարական խորքով։ Այն պետությունը, որ ասում է միայն ես եմ եւ այլընտրանք չի տալիս, 1, 2, 3, 10 այլընտրանք, նույն գործառույթի, նույն պաշտոնի համար, դա պետություն չէ։ Եւ հերիք է, որ ամեն մեկը իր մեջ ամփոփի պետության իմաստը, խորքը, տարողությունը եւ ասի, որ ես եմ պետությունը, ոնց որ ասվել է, ես եմ կառավարությունը, բայց այս նաեւ մտայնությունը պէտք է արմատախիլ անենք նաեւ ընդդիմադիր դաշտում։ 8 տարի առաջ ես ներկայ էի այդ բանավեճին, որտեղ ներկայացվեց այն ժամանակ իշխանության ներկայացուցիչ, այսօր արդեն ընդդիմադիր գործչի կողմից, որ մենք սպիտակ ենք, դուք սև եք։ Ես էլ գայ այդ խումբի մեջ, այսինքն ինքը սպիտակ, մենք սև դա։ Դե հետո ներկայ եւ նախկին եւ այլն։ Այդ պառակտիչ, այդ բաժանարար գծերը, այդ ինքնահավան, մեծամիտ, չգիտեմ, ոչ հայկական, ոչ հայաստանյան ածականները պէտք է դուրս գան քաղաքական պայքարի խոսույթից։ Եւ այսօր նախանշանները կան, թե դրա խորության չի հասել, բայց խնդրում եմ, դուրս գանք նոր ուժեր, հին ուժեր, պատրանքային այս երկընտրանքից։ Շատ ողջունելի երիտասարդ սերունդի աշխուժությունը, նախաձեռնողականությունը, դրա մասին հետո ավելի հստակ կլսենք։ Բայց սահմանափակել պայքարը, նպատակը, մեր լինել չլինելու գոյութենական խնդիրը հին ուժերով կամ նոր ուժերով, դա պատրանքային է, ոչ մի տեղ չտանող։ Նոր ուժերի մեջ մինչ կա հնի լավն ու վատը, չագետա հին ուժերի մեջ ոչ միայն կա փորձ, այլ կա նորարարություն։ Մենք մեզ չսահմանափակենք, չարդարացնենք մեր ճիշտն ու սխալը բաժանարար նոր ածականներով։ Իսկ մենք, սիրելի հայրենակիցներ, մինչ կշարունակենք ընդհանուր պայքարը այս նախընտրական շրջանում բանաձևի համապատասխան, մենք նույնպես պարտավոր ենք շարունակել այդ բաժին ճանապարհը, որ մեզ է ձոնվել, ընծայվել։ Տառապալից, բայց հայրենի ծառայության քաղաքակիրթ հայրենիք ունենալու ճանապարհը։ Կշարունակենք, մինչև կլինեն այնպիսի ներքին ուժականություն, կառուցվածքային վերածնունդ եւ նաեւ քաղաքական պատեհություն, որ մենք ուղղակիորեն վերադառնանք նաեւ քվեաթերթիկին։ Դա լինի հերթական, ով գիտի, նաեւ արտահերթ հնարավորություններով։ Նաեւ մինչ այդ զեկուցեմ ձեզ, որ բոլորս արդեն գրում ենք այդ իրականությունը մեր մեջ, որ ժառանգությունը, որ միշտ էլ եղել է առաջի օրվանից եւ հետ, վերկուսակցական հանրային առաջարկ, որը կապում է մեր անցյալը ապագայի հետ, նոր սերունդը ավագ սերնդի հետ, որ մենք նաև պիտի հարստանանք վերաիմաստավորված վերկուսակցական ժառանգությամբ։ Եւ հուլիս ամսին, որտեղ կա մեր գրասենյակը այսօր, պետք է բացումը կատարվի ժառանգության տան։ Մենք ունենալու ենք վերկուսակցական համազգային ժառանգություն տուն, որի մասնիկը մենք ենք լինելու, բայց ոչ ամբողջությունը, շարժիչ ուժերից մեկը։ Այնտեղ մի վերանորոգված վայրում լինելու է Ռիչարդ Հովհաննիսյանի անվան ազգային գրադարանը եւ արխիվը, մեր հին, ավագ, անցած կամ անցնող սերնդի ժառանգությունը մեզ, արդի հայոց պատմության, ցեղասպանության ժառանգության, առաջի հանրապետության դասերի, մեր սերնդին նվիրումը, կիրառական քաղաքականություն, հանրային դիվանագիտություն, ժառանգությունը նոր լույսով, նոր պարտականությամբ, նոր ազատությամբ եւ նոր դերակատարմամբ։ Եվ ի վերջո, երիտասարդ սերնդին պատկանող ապագա Հայաստան, ստեղծարար Հայաստան, իր մեդիաներով, լրատվամիջոցներով, մշակույթով, արվեստով, հայկական քաղաքակրթական իրական արժեքներով։ Ահա այս ազգային եւ միջազգային առանցքն է, որ նաև մեզ պիտի հարստացնի մեր իսկ պայքարում, թե նախընտրական եւ առավել եւս հետընտրական շրջանում։ Ուրեմն, սիրելի համաքաղաքացիներ, հայրենակիցներ, սա է մեր կարգը, հավատով մեր հանգանակը, Արարատից Արագած, Խուստուպից Մրավ, ի կատար թող լինի, թող միշտ բանձա Հայաստան։